2015 թվականին համացանցում ակտիվորեն քննարկվում էր օրինաց երկիր կուսակցության նախկին նախագահ Արթուր Բաղդասարյանի որդու Վահանի նշանադրությունը, ինչին հաջորդել էր Դուբայում կայացած շքեղ հարսանիքը։ Բաղդասարյանի որդին ամուսնացել էր երկար ժամանակ Մաքսային համակարգում աշխատած Արմեն Ստեփանյանի դստեր Մերի Ստեփանյանի հետ, ով այս օրերին հայաստանյան դիզայներական ոլորտի առաջատարներից է։ Բաղդասարյանի որդու և հարսի շքեղ ամուսնությունն ու համատեղ կյանքը, սակայն, պարզվում է, երկար չտևեց, ինչ-ինչ խնդիրներ ստիպեցին զույգին գնալ ամուսնալուծության։ Սթարնյուզի աչքից չի վրիպել, որ Արթուր Բաղդասարյանի նախկին հարսը երիտասարդ դիզայներ Մերին շքեղ ամուսնության առաջարկ է ստացել իր նոր սիրելիի կողմից։ Երեք դիզայները նշում էր իր ծննդյան օրը, որի ավարտին նրա նոր սիրելին անակնկալ կերպով ամուսնության առաջարկ է արել նրան։ Երեկոյին մասնակցել են Մերիի ընկերները, որոնց շարքում եղել է նաև երգչուհի Սոնա Ռուբենյանը։ Նշենք նաև, որ 2019 թվականի մայիսի 4-ին օրինաց երկիր կուսակցության նախկին նախագահ Արթուր Բաղդասարյանի աղջկա Էլինա Բաղդասարյանի հարսանիքն էր։ Բաղդասարյանի դուստրը ամուսնացել էր իր եղբոր կնոջ Մերիի եղբոր հետ։ Ստացվում է, որ Արթուր Բաղդասարյանը նույն տնից հարս էր տարել ու նույն տուն աղջիկ տվել։ Սակայն, ինչպես արդեն տեղեկացրել ենք, Բաղդասարյանի որդու և հարսի միությունը ավարտվել է բաժանությամբ։ Հետաքրքրականն այն է, որ վերջերս ամուսնալուծված զույգը 2019 թվականին միասին մասնակցել էր իրենց եղբոր քույրիկի հարսանյաց հանդեսին, այսինքն բաժանումը եղել է ավելի ուշ և երիտասարդ աղջիկը կարողացել է կրկին գտնել իր երջանկությունը։ Իսկ թե ինչ հարաբերություններ ունեն խնամիները, ովքեր իրենց մյուս զավակների պատճառով չեն կարող չշփվել, դեռևս հայտնի չէ։ Իսկ այժմ առաջարկում ենք դիտել շքեղ ամուսնության առաջարկությունը Մերի Ստեփանյանին։